Ողջույն, սիրելիներս։ Կանայք ներկում են մազերը ոչ միայն սպիտակները թաքցնելու համար, այլ նաև գեղեցիկ տեսք ունենալու համար, նաև իհարկե երիտասարդ։ Եվ ինչքան վատ կլինի, եթե փչացնեն ձեր մազերը։ Դրա համար հետևեք լուսնային օրերին, որպեսզի գեղեցիկ տեսքը պահպանվի ձեր։ Ես կներկայացնեմ միայն բարենպաստ օրերը, մնացած օրերը անբարենպաստ են։ Եվ իհարկե անպայման հետևեք լուսնային օրերին, քանի որ հնարավոր է, որ լուսնային օրը սկսվի ոչ թե ամբողջ մեկ օրվա ընթացքում, այլ օրվա կեսից։ Եվ այսպես բարենպաստ օրերն են մազերը ներկելու համար. ապրիլի 2-ին լուսնային 13-րդ օրը, ապրիլի 5-ին 6-ին լուսնային 16-րդ և 17-րդ օրը, ապրիլի 8-ին լուսնային 19-րդ օրը, ապրիլի 13-ին լուսնային 24-րդ օրը, ապրիլի 17-ին լուսնային 28-րդ օրը, ապրիլի 21-ին, 22-ին և 23-ին լուսնային 2-րդ, 3-րդ և 4-րդ օրերը և իհարկե ապրիլի 29-ին լուսնային 10-րդ օրը։ Լավ օրեր են մազերը կտրելու համար ապրիլի 9-ին լուսնային 20-րդ օրը, ապրիլի 15-ին լուսնային 26-րդ օրը, ապրիլի 18-ին լուսնային 29-րդ օրը, ապրիլի 19-ին լուսնային 30-րդ օրը, ապրիլի 24-ին լուսնային 5-րդ օրը, ապրիլի 27-ին և 28-ին լուսնային 8-րդ և 9-րդ օրերը։ Չեզոք օրեր են մազերի ներկման համար ապրիլի 3-ը և 4-ը լուսնային 14-րդ և 15-րդ օրերը, ապրիլի 7-ին լուսնային 18-րդ օրը, ապրիլի 11-ին լուսնային 22-րդ օրը, ապրիլի 14-ին լուսնային 25-րդ օրը, ապրիլի 16-ին լուսնային 27-րդ օրը, ապրիլի 20-ին լուսնային 1-ին օրը, ապրիլի 30-ին լուսնային 11-րդ օրը։ Այսքանը սիրելիներս։